1.5 տարում մեկ պարկ թեփի գնի բարձրացումը 1300-ից 5000 դրամի աննախադեպ էր։ Բարձր լեռնային շրջաններում դրան գումարվեց խոտի պակասը, այն եւս թանկացավ եւ այժմ մեկ տուկը վաճառվում է մինչեւ 2500 դրամով։ Զանգվածային մորթ սկսվեց Կոտայքում, Լոռիում, Շիրակում, Արագածոտնում։ Գերը թանկ է։ Ինչքանով եք գնում։ Խոտը մի 20 կիլոնոց տուկը առնում ենք 1700-ից 1500 դրամ։ Էմբի մեշոկը 25 կիլոն 5000 դրամ։ Նախկինում ինչքան էր։ 2.5 1008, այդ ձեր բարձր է։ Այսինքն դուք կոմբիկեր թեփ չեք առնում։ Թեփ ոնց առնեմ 4000 դրամ է, մեշոկը 20 կիլո ոնց կարաս առնել եւ անպայծ ապրես։ Դա վերացնել ենք 100%, ոչ մի չկա։ Իսկ մսի գինը բայց սենց է ժանացավ ավելի լավ, չի։ Եվ ամիսի գինը ժանանա թող թեփնել է ժանանա, ծորենը գայնել է ժանանա, մենակ գյուղացու ապրանքն է ժանանում։ Որոշ գյուղեր հարկադրված անցան ավելի անորակ, սննդային արժեք չունեցող ծղոտի։ Կենթանին չի սատկում, բայց միսուկաթ էլ չի տալիս։ Հարցին ժամանակավոր լուծում տրվեց։ Գարի եմ ցանածել, ես այդտեղ 4000 տյուկ սալոմ եմ հավաքել։ Այսինքն ձեր սալոմով ու ձեր գարիով եք պահում։ Խոտել եմ մի քիչ հավաքեմ 2000 տյուկ, դե բայց 70 գլխի համար դա շատ քիչ է։ Ծղոտով ենք լրացնում խոտի պակասը։ Ծղոտը ուրեմն հիմնականում ծավալային կեր է, դա այդպես ասենք իր մեջ սննդարար արժեքներ չունի, դա գոյատևելու միջոց է։ Եթե խոտի գնի բարձրացման պատճառը հասկանալի է, եղանակներ անբարենպաստ, ապա ցորենի թեփի թանկացումը դժվար է բացատրել։ Որոշեցինք ճշտել հենց արտադրողներից։ Սկսել են լավ որակի ցոր են բերել, դրա պատճառով թեփ քիչ է առաջանում։ Ու դրա համար էլ գինը բարձրացել է։ Ալումինի մի տեսակ այդ գինը ռազմավարական նշանակություն ունի, հնարավոր է նաև այն մարդիկ, ովքեր որ ալու են արտադրում, իրանք վնասով աշխատել, ոչ թե հնարավոր է տենց վնասով, բայց հիմա այդ թեփի հաշվին գոնե ինչ-որ մի քիչ վերականգնեն վնասը։ Լավորակ ցորենի ներկրումը կամ պետք է բերեր գների թանկացման, կամ էլ պետք է ներկրման ծավալը նվազեր։ Վիճակագրությունը փաստում է, ոչ մեկն է եղել, ոչ էլ մյուսը։ Այնպես որ խոտ չկա, ուրեմն թեփ ավելի շատ կգնեն։ Մտածել են արտադրողները եւ թանկացրել արտադրանքը։ Սակայն գնի բարձրացումը գյուղում այդքան ցավագին չէին ընդունի, եթե պահպանվեր անասնակերի որակը։ Էս այն կոմբիկերն է, որին չեն մոտենում անասունը։ Ոչ մի բան, էսի մենք քծում ենք անասունների տակ, մի հատ սնունդ չկա մեզ։ Կա անասնակերի որակը ստուգելու մի քանի պարզ ձև։ Եթե խոսքը թեփի մասին է, դրա մեջ ալրախառն զանգված պետք է լինի։ Եթե կոմբիկերի մասին է, այն տհաճ հոտ չպետք է ունենա։ Այնինչ գյուղացիները հաճախ նախապատվություն են տալիս էժան գին ունեցողին։ Իսկ անասունը հրաժարվում է մոտենալ այդ կերին, արդյունքում ամբողջ անասնակերը թափում են։ Եթե անորակը դառնալիչները, երբեչիներով մշակված լինի։ Երբեչիդը այդ որն է։ Մոտ չկա։ Ու իפה հակասնկային բաներով։ Հասկանում եք, որ հոտ է գալիս դրանից։ Միացություն է, չէ, համակցվածքերը տարբեր բաղկացուցիչների ու կարաշ, տեսնես եգիպտացորեն կա մեջ է, գարի կա մեջ է, ցորեն կա մեջ է, թեփն էլ կարելի է տեսնել, եթե ապիլկայի մասին է խոսքը։ Բայց խնդիրը ինչու՞մն է, որ ճիշտ պատրաստված համակցված կերը ինքը չի կարող ուղղակի շատ էժան լինել։ Հայաստանում թեփի եւ համակցված կերի, կոմբիկերի որակը պետք է որ ստուգեր սննդի անվտանգության պետական տեսչությունը, սակայն ոլորտում պլանային ուսումնասիրություն չի կատարվել։ Անասնակերի որակը ստուգվել է, ասենք, պանրի, ձվի անորակության պատճառները հասկանալու համար։ Թշնամության ստուգելիս ոչ միայն փորձակնվում է ձուն ու թշնամիս, այլ նաև այն կերը, որից օգտվում են համապատասխան թռչունները ձու եւ դա թշնամիս տալու համար։ Ինչն է եղել հիմնական խնդիրը, ինչ խնդրեմա է։ Եթե չեմ սխալվում, մի դեպքում ծանր մետաղ է եղել, մի դեպքում ռադիոնուկլիդ։ Տեղական արտադրության անասնակերի որակը համապատասխանել է բոլոր չափորոշիչներին, ներկրվողինը ոչ միշտ։ Անասնակերի դեպքում 860 դեպք ենք ունեցել անցած տարի, երբ չեն եղել այդ փաստաթղթերը եւ անասնակերը մտել է ստուգում։ Այս թե ու հիմնականում պետք է ասեմ, որ թռչնամթերք եւ ձկնամթերք արտադրողներն են տեղական, որ իրականացնում են ներկրում անասնակերի հետ կապված եւ մի քանի դեպք է ընդհանրապես եղել, որ ապրանքը չի մտել հանրապետություն։ Այսօր անասնակեր արտադրողների մասին տեղեկատվական բազա է ստեղծվում։ Ստուգումները կսկսվեն մինչև տարեվերջ, սակայն անգամ եթե տեսականորեն դրա միջոցով անասնակերի որակը վերահսկելի կդառնա, գինը միշտ էլ կորոշվի պահանջարկ առաջարկ հարաբերակցությամբ։ Թանկացման միտումը կպահպանվի, որպես ապացույց նշենք, որ մինչ տեսանյութը պատրաստվում էր, թեփը հերթական անգամ թանկացավ եւ որոշ տեղերում այսօր վաճառվում է ոչ թե 5000, այլ 6000 դրամով։ Մեկ պարկը։
Շուշանիկ Միրզոյան, Զոհրաբ Քարամյան, Հովանես Չապարյան, Սուրանկյուն։